Ողջույն։ Հետքը 2 տարի ուսումնասիրում է Երևանի մանկապարտեզների սեփականաշնորհման գործընթացը։ Արդեն իսկ հրապարակված մեր Եռամաս հոդվածաշարում պատմել ենք, թե ինչպես է Երևանի 8 վարչական շրջանում փակվել 70 մանկապարտեզ։ Գրեթե բոլոր դեպքերում այդ տարածքների սեփականատեր են դարձել ոչ պատահական մարդիկ՝ նախկին պաշտոնյաներ եւ նրանց հետ փոխկապակցված անձինք։ Նախկին մանկապարտեզների տարածքները վերածվել էին կուսակցական գրասենյակի, սրճարանի, բնակ ֆոնդի, գեղեցկության սրահի եւ լքված տարածքների։ Մեր ամբողջ ուսումնասիրությունից միայն մեկ մանկապարտեզի սեփականաշնորհման գործընթացն է քրեական գործի համար հիմք հանդիսացել։ Այդ գործով մեղադրյալի կարգավիճակ ունի Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանը։ Փակված մանկապարտեզներից քչերն էին, որ տիպային շենք ու առանձնացված բակ ունեին։ Երևան համայնքը չնայած նման չափորոշիչներին համապատասխանող դեռևս 2 տարածք ունի իր տրամադրության տակ, սակայն մանկապարտեզ վերագործարկել չի շտապում։ Հեղափոխական քաղաքային իշխանությունը տիպային շենք ունեցող Պարոնյան 20 հասցեում տեղակայված նախկին մանկապարտեզի տարածքը այս տարվա մայիսին անհատույց իրավունքով տրամադրեց Սասուն Միքայելյանի ղեկավարած երկրապահ կամավորականների միությանը։ Քաղաքապետարանը չի շտապում վերագործարկել նաև Վերոնիկա Գևորգյանի անվան Սեբաստիա կրթահամալիրը։ Հետաքննության վերջին հատվածում կներկայացնենք Շենգավիթ, Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջաններում փակված մանկապարտեզների սեփականաշնորհման գործընթացը։ Այս 3 վարչական շրջաններում միասին փակվել է 17 մանկապարտեզ։ Շենգավիթ վարչական շրջանում փակվել է 5 մանկապարտեզ, դրանցից 2-ը դարձել են նախկին պաշտոնյաների սեփականությունը։ Տարոնցու 4 հասցեում գործած նախկին մանկապարտեզի տարածքը տրամադրվել է ուլիս ֆուտբոլային ակումբին։ Ակումբի բաժնետերը տարբեր պետական պաշտոններ զբաղեցրած Ալեքսան Հարությունյանն է։ Հետագայում ակումբը սնանկացավ, իսկ մանկապարտեզը դարձավ Junior Sport ընկերության սեփականությունը։ Մանանդյան 30 հասցեում գործած նախկին մանկապարտեզի տարածքի սեփականատեր է դարձել Արմավիր Գյուղական համայնքի ղեկավար Ռաֆիկ Մարկարյանը։ Հետագայում նա շենքը օտարել է այլ անձի։ Էրեբունի վարչական շրջանում համայնքային 4 մանկապարտեզ է փակվել, որոնցից մեկի սեփականաշնորհման գործընթացը կապվում է նախկին թաղապետ Մհեր Սեփյակյանի անվան հետ։ Մահարու 2 հասցեում գործած նախկին մանկապարտեզը փակվել է շենքի վթարային լինելու հիմքով։ Ըստ ոստիկանության շենքը քանդելուց հետո տարածքը ցածր արժեքով օտարվել է նախկին թաղապետի հետ փոխկապակցված անձի։ Էրեբունի 9 շենքի առաջին հարկում գործած մանկապարտեզի տարածքի սեփականատեր են դարձել թաղապետարանի աշխատակիցները։ Փակված մյուս մանկապարտեզները վերածվել են բնակ ֆոնդի։ Նուբարաշեն վարչական շրջանում փակված 3 մանկապարտեզից մեկի տարածքում գործում է թաղապետարանի աշխատակազմը։ Փակված մանկապարտեզներից մեկը մասնավոր անձի սեփականություն է դարձել, մյուսը վերածվել է բնակ ֆոնդի։ Ամբողջացնելով մեր ուսումնասիրությունները, նշենք, որ Երևանի բոլոր վարչական շրջաններում միասին վերցված փակվել է 87 մանկապարտեզ։ Մանկապարտեզների տարածքների մեծ մասը սեփականաշնորվել է, բայց կան տարածքներ, որոնք այսօր էլ պատկանում են Երևան համայնքին։ Մինչդեռ քաղաքային իշխանությունները դրանց տեղում մանկապարտեզ չեն գործարկում, եւ այդ պայմաններում այսօր 9745 երեխա սպասում են մանկապարտեզ հաճախելու իր հերթին։